ավտովթարի պատճառով մահացավ որդիս, ու իմ պահանջը մեկնա, մինչև հիմա 3 տարի անցել, ոչ մի գործողություն, ոչ մի բան ես չեմ տեսնում, ոչ մի առաջ խաղացում չկա, ընդամենը թող տեն սևացրե, դրանով ոչ մի բան չի նշանակում, իմ պահանջն արդեն խնդրանքը չի, արդեն շատ խնդրեցի, իմ պահանջն արագ բացահայտել մեղավորին ու պատժել իր հասանելիքի չափով, իր կատարած հանցանքի չափով, արդեն հանցանք, դժբախտ պատահարից անցավ հանցանքի, իսկ եթե հանցանք են գործել, ես պատրաստ եմ ամեն ինչ չբացահայտեն, ես կդիմ եմ այդ քայլերին, դրա հնարավորություն եմ ունեմ, դու իրանք իրաց չող չես գալ, ու հետ հաստատ լինելու, սա իմ վերջնական խոսքն է։